Պատասխանը ուր ալեն ջան։ Այդ հենց։ Ծուց ես տալի, նայի։ Ձերից հետո, դու արա, ձերից հետո, ու ոտ։ Չէ լավ։ Ասմեմ չէ ինչ անես։ Անհանգստացրա, չէ լավ։ Ծուց ես տալի։ Ծուց ես տալի, ծուց մի տալեն։ Ապրես։ Յամեից հետո միա, ալեն։ Պտի շուտ անեիր։ Ծուց ես տալի, ձերից հետո։ Ապրես։ Ապրես։ Հե մեշք չան ես։ Ուժեղ կողմիդ վրա։ Ուժեղ կողմիդ վրա։ Ժամանակ, ապրես, սյո։ Այդ պատճում։ Իրեք անգամ նույն ուդարը կողմիդ։